Ես այդ ժամանակ հասկացա, որ իմ տան մեջ իսկապես տղամարդ չի լինելու։ Եթե ես գիտակցում էի, որ մեր կապից հնարավոր են երեխաներ ծնվել, ինքը բացառում էր դա։ Եվ դուք որոշեցիք, որ առաջին անգամ կարելի է սիրո աշխարհ մտնել առանց սիրո։ Այո, զարմանալի որոշում։ Ստացվում է այնպես, որ դուք ձեր մուրը մանկական, առանց հոր։ Մանկությունը պատճառ է։ Ենթագիտակցաբար հանում եք ձեր երեխաների վրա։ Հետաքրքիր ու միստիկ գրություն էր։ Տեսակ մետաղական ցայն, մանկական ցայն, որ ասեց մամ, խնդրում եմ ինձ չնեղացնես։ Հոգուս արտացոլանքները, իմ ամենալավագույն արտացոլանքները, ուժեղ եւ հաղթանակած երեխաներ ունենալը։ Լավ է արի, կյանք ես տվեք, կյանք ես խլել։ Հոգուս արտացոլանքները դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։